Էական է, որ Շուշիի ու Հադրութի վերադարձի խոստումով իշխանության եկածներն ասում են, որ Արցախը շատ վատ տեղ է։ Չէ, շատ լավ տեղ է, ես եղել եմ այնտեղ, հրաշք տեղ էր, ափսոս։ Չեմ ուզում խոսամ այդ թեմայով։ Չեմ կարա, բարդ հարց եք տալիս։ Չէ, իհարկե ոչ։ Չէ, ասի բարոյական, Արցախը Արցախ է։ Ոչ։ Ոչ։ Իշխանություններին հարկավոր է հրապարակի մեջտեղը կախել։ Այդքան բան։ Չէ, շատ լավ տեղ է Արցախը։ Մի հարցրեք այդպիսի հարցեր։ Իմ երկու տղան էլ այնտեղ ծառայել են եւ պատերազմի էլ մասնակցել են մի Արցախը հայկական է, Արցախի հանձնումը դեռևս 99 թվականի հոկտեմբերի 27-ից է գալի։ Այսքանը կարամ ասեմ, ուրիշ ոչ մի բան։ Իհարկե ոչ, այս իշխանությունը շատ բան խոսք տվեց։ Իհարկե ի սկզբանե դեմ եմ եղել, չեմ հավատացել եւ տեսնում ենք արդյունքը։ Եթե այս իշխանությունը շարունակի, մենք ընդամենը կբնաջնջվենք։ Ամենավատը։ Կլինենք ընդամենը Թուրքիայի գերին եւ կոչնչացվենք, ինչը կատարվում է հիմա Սիրիայում։ Արցախը մեր հայրենիքի ամենագեղեցիկ ու ամենահայաշատ հայրենասեր տեղն է։ Բարոյական համարում եք, որ Շուշիի ու Հադրութի վերադարձի խոստումով իշխանության եկածներն ասում են, որ Արցախը շատ վատ տեղ է։ Բոլորովին անբարոյական։